Ողջույն, սիրելի հետևորդներ ջան, հուսով եմ լավ եք։ Աստված օրհնի բոլորիդ։ Պետք էր մի հատ վիդեո նկարեի, որ գցեի իմ վիդեոներից բաժնում, որոշեցի սուրճի սեղանի շուրջ ձեր հետ մի քիչ կիսվեմ եւ մի քիչ զրուցենք, շփվենք։ Շուտով մի անակնկալ կա, մի վայր պիտի գնամ, մի վայր եւ այդ վայրից պիտի նկարեմ ձեզ համար, բայց անակնկալ է, շուտով կլինի, օրն ու ժամը չեմ ասելու եւ մի անգամից այնտեղից լայվ կանեմ եւ այդ անակնկալը կասեմ ձեզ։ Շատ եմ սիրում բոլորիդ, հարգում եմ բոլորիդ եւ շնորհակալ եմ ձեզանից, որ նաեւ ես փոխադարձ ձեր սերն ու հարգանքն եմ վայելում, ժողովուրդ ջան։ Աստված օրհնի բոլորիդ։ Շատ շոգ է, 42 աստիճան, ժողովուրդ, վենտիլյատորները չեն օգնում։ Օրինակ, ինչ կուզենայիք ես ձեր համար նկարեմ, ասենք, ինչ կուզենայիք փոփոխություն լիներ, որ նկարեի, այսինքն ճաշատեսակ նկարեի, դուք գցեի վիդեոս կամ ինչ որ մի հարցի շուրջ խոսայի, շփվեինք, ես գցեմ վիդեոների մեջ։ Նայեք, դուք կոմենտներում, ես կոմենտներում կգրեք, կոմենտներում գրեք, թե ինչն է հաճելի ձեր համար, ինչ եք ուզում, որ ես նկարեմ, կամ ինչ թեմայի մասին խոսանք հաջորդ վիդեոների մասին, կամ ինչ որ բաներ նկարեմ, կուզենաք ինչ որ մի բաներ նկարեմ, կամ մի հարցի շուրջ խոսանք, չգիտեմ, կոմենտներում կգրեք, ժողովուրդ ջան։ Зато անակնկալի համար էլ արդեն ասացի։ Սպասեք անակնկալներին, սպասեք։ Շատ անակնկալներ են լինելու, շատ, դեռ նոր ենք սկսել, նոր եմ սկսել անակնկալներ անել ձեզ համար, ժողովուրդ ջան։ Հուսով եմ ձեզ դուր կգա իմ անակնկալը, սպասեք, շուտով կտեսնեք։ Անպայման կոմենտներում կգրեք, ժողովուրդ ջան, թե ինչ թեմայի մասին կուզենայիք խոսանք այս վիդեոների մեջ։ Կարճ եմ գցելու մի 3-4 րոպե, ինչ թեմաների մասին եք ուզենայիք խոսանք, կամ ինչ նկարեի, գցեի, որ ձեզ համար հաճելի լինի կամ հետաքրքիր։ Ձեր կարծիքը համար կարևոր է, որովհետև այս ամեն ինչը ես ձեզ համար եմ անում։ Ուզում եմ, որ ձեզ հաճելի լինի եւ սիրով դիտեք։ Եվ ոնց որ ասում են, ձեզ բարի դիտում, ես հեսա մի քիչ հետո էֆիր կմտնեմ եմ մյուս ակաունտովս եւ որոշեցի ձեր հետ մի քիչ կիսվեմ։ Աստված օրհնի բոլորիդ, կհանդիպենք հաջորդ վիդեոյին։ Անպայման կոմենտների տակ կգրեք։ Ինչպես ասացի, սիրում եմ ձեզ, ասող եղեք։